Կենսաթոր շարք զբաղվածության ապահովում և բուժ վերահսկում, այս ամենը մեկ տեղում ու մեկ պատուհանով։ Սրանք համալիրի սոցիալական ծառայությունների նոր հնարավորություններն են։ Սոցիալական ինտեգրված ծառայությունների համակարգի ներդրման արդյունքում քաղաքացիները ցանկացած սոցիալական խնդրով պետք է դիմեն սոցիալական ինտեգրված ծառայությունների տարածքային կենտրոնների միասնական ընդունարան, ինչի համար մշակվել է դիմումների հաշվառման միասնական համակարգ։ Ինտեգրված սոցիալական ծառայությունների առավելություններից մի քանիսը նրանք են, որ առաջինը բոլոր սոցծառայությունները ներառված են մեկ շենքում, այսինքն ապահովված են բոլոր շենքային պայմանները, զբաղված են տարածքային գործակալության, սոցիալական աջակցության և սոցիալական ապահովության տարածքային կենտրոնների համար, աշխատակիցները բոլորը լինելու են մեկ շենքում։ Քաղաքացու համար դա բավականին հարմար է և մատչելի, քանի որ այցելելով մեկ շենք նա կարող է իր բոլոր սոցիալական խնդիրներին ստանալ միասնական լուծում։ Ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգի ներդրումը նշանակում է նոր որակի ծառայությունների տրամադրում, հաճախորդի սոցիալական վիճակի վրա ներազդելու սկզբունքորեն նոր մեթոդների ու մեխանիզմների կիրառում։ Մասնավորապես սոցիալական պաշտպանության ոլորտում նրանով անցում է կատարվում ակտիվ նախաձեռնողական քաղաքականության իրականացմանը։ Աշխատանքի և սոցիալական հետազոտությունների ազգային ինստիտուտի մասնագետները Գյումրիում կազմակերպված դասընթացի միջոցով ներկայացրեցին ծրագրի հիմնական կետերը, խոսեցին ներդրված համակարգի առավելությունների մասին։ Խորդ կտամ զանգայել 114 թեժգիծը, որը սոցիալական պաշտպանության ոլորտի հետ կապված ուրեմն թեժգիծն է, զանգն անվճար է, դուք կարող եք ստանալ ձեզ անհանգստացնող բոլոր հարցերի պատասխանները ցանկացած, որոնք կապված են որևէ սոցիալական խնդրի, սոցիալական կարիքի կամ ընդհանրապես ոլորտի հետ։ Ներկայացված է ներքևում բառարանը, բառարանը ձևավորվել է մեր միջոցով, հաշվի առնելով ինչպես միջազգային պրակտիկան, այնպես էլ ուրեմն գործող բառարանները, այսինքն ինքնանպատակ չի եղել։ Իսկ social AM կայք մուտք գործելով քաղաքացին կարող է իր կարգավիճակին համապատասխան տեղեկատվություն ստանալ։ Հնարավոր է նաև գրանցվել ու դիմումի պատասխանները ստանալ առցանց։ Իսկ social AM-ը հասանելի է նաև տեսողական խնդիրներ ունեցողների համար։ Յուրաքանչյուր բաժնի վերաբերյալ հակիրճ ձայնագրություններ են տեղադրված։ Շատ դեպքերում չգիտեն ում դիմեն, ինչպես դիմեն, ոնց դիմեն, իրենց խնդիրները ոնց ինչպես լուծումներ կստանան, եւ շատ անգամ կախված է լինում քաղաքացու եւ աշխատողի, ինչքան էլ մենք ասում ենք աշխատողը բարձր պատրաստված է եւ քաղաքացին էլ պիտի դիմելու շփելու, բայց միևնույնն է պահերը լինում, որ հոգնածությունն է եւ ամեն ինչն էլ կարող է ազդել այդ շփման վրա։ Իսկ երբ որ օնլայնը, երբ որ քաղաքական շփումը չկա, դիմումը տալիս են, գործը քննարկվում է համապատասխան իրավական ակտերով, որոնքով հարցը լուծումը ստանում է։ Այլևս այդ անհատական շփման եզրերը քչանում է։ Դրա հետ նաեւ կապված նաեւ շահարկումները։ Ինտեգրված սոցիալական ծառայություններ ստեղծելը սա տանելու է աշխատանքների կազմակերպման թափանցիկությանը, աշխատանքի արագացմանը և նաև ավելի մոբիլ վիճակի, որ քաղաքացուն անենք ամեն ինչ, որպեսզի քաղաքացիները նորմալ սպասարկվեն մեր աշխատակիցների կողմից։ 2012 թվականից մինչ այսօր 18 ինտեգրված սոցիալական ծառայության կենտրոն է ձևավորվել, 5-ը Երևանում, մնացածը մարզերում։ Կառավարությունը նախատեսում է մինչև 2018 թվականի ավարտը դրանց թիվը հասցնել 65-ի։ Նման կենտրոն կգործի նաև Գյումրիում։ Նազել Ելբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։